Դե հիմա ոնց աշխատեմ ես։ Այս ուտե, քեզ ասվածնի դատրե, ձեզ բենթարոր պտի գցեն, այդ կատան թուրքե։ Եմ ինչ էր, դատան ուրի ինչ ամուսում որոշի, սմա բարտարկություն տվեք վերջ։ Մեղ կենք, չտանեք էդ կան բերեք մեզ։ Կտողները ծնողները ստանան, թիքյա-թիքյա ձեր ծնողները ձեր կտողները ստանան։ Այ որ իմ սիրտը հանգստանա, ոչ խարներ, տականքներ, այդ ձև եք հայրենիքը պահելու, հա տականքներ, նարկամաններ։ Կամ էլ թե չէ հարգելի դատապաշտպաններ, դուք այդ գումարը ոնց եք ուտելու, ոնց է ձեր երեխեքը վայելելու, թող, մի ռոպե։ Այդ գումարը դուք ոնց եք տան վրա ծախսում այդ գումարը։ Սաֆարովի դատապաշտպաններ, Սաֆարովի Ովքեր է բաց է։ Արմի ջան, մեզ ուզեր դա։ Մեզ ուզեր դա։ Ինչ պետք է ըստի։ Ժողովուրդ ջան, ճանապարհը բաց է, փողը ըստ է։ Մեզ ուզեր դա։ Չորացեք մի հատ ինձ։ Ամենից չորացեք։ Ձեր հարկը դա ճիշտ է։ Չորացեք։ Տիկեն իրանց վերանը սրտում։ Խորուրդներ են տալա, որ չկուսը։ Որա ջուրը։ Դատապաշտպանը ես գոհ եմ նախաքննությունից։ Մնում ասենք դատարանն էլ իր ճիշտ որոշումը կայացնի եւ այդ տականքների իրանց արժանի պատիժը ստանա։ Ուղղակի եթե սենց պիտի ձգձգվի, էտա մնում հարցելի, չեմ մանում, ամեն մեկը գործեր ունի լիքը, տենց փաստաբանները։ Ես անձամբ ծանոթացել եմ նախաքանության այդ ընթացքին, այդ մոտս կա այդ գործը, կամ ձերից ձեր կարդացել եմ։ Բա այդ ա եղել, որ ասենք իրանց դուր չի եկել, իրանցից ասենք առավել լինի, էլի ասենք, իրանք այդ չորսը պիտի իրանք նայեն այդ զոնը, ասենք, բայց այն, որ մնացածը բոլորը ասենք հանգիս, ծառայում են, սովորում են, այդ իրանց դուր չի եկել, ասենք, ամեն ինչում պիտի իրանք առաջինը լինեին, հետա, հիմնականը այդ ա եղել, որ ինքնահաստատվելու փորձ ա եղել էդի։ Այդ միջև հայկազի սպանությունը նկարագրվում է հագին ծեծեր, ջարդեր, մյուս կուրսանտներին, ասենք, ու ստիս բանի համար, ենքան որ ասենք շարքի մեջ կարող է կողքին հետ խոսալու համար, բռնի շարքի մեջ ծեծ են, ասենք, 4 հոգով։ Հրամանատարական կազմման դեմ մի դեպք կա, որ եթե չեմ սխալում, Տիգրան է այդ կուրսանտի անունը, տրան հենց այդ Վաչեն, այդ Մովսեսը ծեծելու ժամանակ, երկու հոգի էլ երկրորդ հարկից են բարձանում, հենց այդ Վարազդա Սաֆարյանը եւ մեկ էլ, ու նրանք էլ են միանում այդ երկուսին, սկսում 4 հոգով այդ Տիգրանին ծեծելը։ Ընդ Զարաֆյանը, կապիտան Զարաֆյանը դուրը բացելով տեսնում է, որ ծեծում են, սաղին կանչում է ներս։ Հետագայում հետո ընդենք նկարագրվում է, որ այդ Տիգրանի ծնողներին են կանչում ու զգուշացում տալի Տիգրանի ծնողներին, որ այդ ծեծվողի ծնողներին են կանչում, որ այդ երեխան էս մեղչում է։ Հիմա այդ Զարաֆյանի վրա էս զանգել ա եկել։ Այդ Մովսեսը, այնտեղ նյութ կա, տեղ կա, որ ասենք այդ 26 վայրկյան զանգ ա եկել, Զարաֆյանին այնտեղ քնի չհարցնում ա։ Ինչ եք խոսացու, ասում ա ես խաբար չեմ, էտի ասում ա երևի ձեռը մի ամիտ կպել ա, տենց եկել ա, ես ոչ խոսացել եմ, ոչ բան։ Շատ կասկածելի է, Զարաֆյանը հենց ես նկատի ունեմ, որ ինքը տեղյակ էլ ա եղել, ասենք, այդքան բանի մասին։ Ցմա, միայն դա է թե ճիշտը։ Ես ափսոս եմ, ափսոսանք եմ հայտնում, որ մեր պետությունը այդ գնդակահարությունը վերացրեց։ Մենք այն պետությունը չէինք հələ, որ մենք այդ գնդակահարությունը վերացնեինք։ Այդքան տականքների մենք պահում ենք ինչի համար։ Հայկազը ինքը ընդամենը Կարեն Բաղրամյանի հետ է կոնֆլիկտ ունեցել ճաշարանում,
այդ փնթի ուտելու համար, ընդ մենակ հայկազը չի ասում 6 հոգին էլ նույն սենյակում է մնալուց են եղել իրանք, 7 հոգով նույն սենյակում մնալուց են եղել Կարեն Բաղրամյանն է։ Այդ ճաշանում նկատողությունը արել ընդամենը փնթի ուտելու համար։ Ինչին Կարեն Բաղրամյանը ասում է, ձեր դուրը չի գալի, հելեք գնացեք ուրիշ սեղան նստեք այդ 6-ին։ Վեսն էլ ասում են, դու ես նա մենակը թելի տեղափոխվելի, ինքը ֆռում է ուրիշ սեղանի վրա է նստում, ասեն կողքը, այդ Վաչեն նկատում է, Վաչեն նկատում է, դե ինքը դե զոննա յողն է եղել, էլի, էդի զոնն են սարկած եղել։ Գալիս է, բա ինչ ա եղել, ասում են սենս, փնթի ա, բա ես ձեզ հարցնում եմ, էլի եմ հարցնում, ով ա Կարենին բան ասե, երեք հոգի պատասխանում են, որ մենք ենք ասել, որ ասենք նորմալ ուտի, ինքն էլ ասենք թե, հա, դրանից հետո ճաշանից հետո ընդ այդ Վարազդա Սաֆարյանն է մոտիկանում Հայկազին, կոպիտ խոսում հետը, հետո կոնֆլիկտ է լինում, հետո ընդ նշված է, որ ժամը 8-ի մոտերքը այդ գնել Թևոսյանը, այդ գնդապետի լակոտն է մոտիկանում, ընդ սկսում են քաշքշել իրար, հա, որ դու ով ես եղել, որ ասենք թե դու տենց բաներ ասես, հա, բայց ընդ մենակ Հայկազը ասած չլինում, վեսն էլ դժգոհ են լինում դրա ուտելուց, ասենք, ու դրանից հետո գիշերվա ժամը քանիսին իրանք արդեն որ ոնդե խմելուց են լինում, այդ Վաչեի ծննդյան օրն են նշելուց են, ոչ թե բանակի օրը, չնայած հունվարի 28-ն է լինում, մտ գալիս այդ գնելը, Հայկազին կանչում է ժամը, այտենց 12-ի մոտերքն է լինում, թե 1-ի, չեմ հիշում, էլի կոնկրետ հիմի, Հայկը ասում է, արի գործ կա, Հայկազը ասում է, ես ձեր հետ գործ չունեմ, ասում է, դու չունես, մենք ունենք, հերեխեն հելնում է հետները էթում է, 15 րոպե թե կես ժամ հետո ծեծված ինքը գալիս է, որովհետև ընդ 5 թե 6 հոգի, որը հենց Վարազդա Սաֆարյանն էլ անդե եղել եւ մասնակցել է այդ ծեցին, ծեցից հետո գալիս է, ասում է, որ մտնում աներս, այդ վեսն են պատում էլի վկաները, ասում է, այս անասունները իմ հետ էսին չարեցին, ասենք երևի շատ ուժեղ ծեծած են եղել, այդ դրանից հետո պարկում է քնելու, ընդ ինչ որ ասում են հայհոյանքել է տվել, այդ դրանից մեկը դուրս է գալի, Նորիկ Օհանջանյանը, որ հիմի համարվում է հոգեկան հիվանդ արդեն, դուրս է գալի, 5-ը նշում է, որ ինքը հելել է դուրս, 5 րոպե հետո թե 3 րոպե հետո գալիս է ներս, 15 րոպե հետո թե 10 րոպե հետո դրանք են մտնում ու երկու հոգի հետ Վաչեն Մովսեսի հետ ոտերն են բռնում, այս գոտկատեղը մեկը, այս նորայրը վերևից է սկսում հարվածներ հասցնել ու ուսերն է պահած լինում, այս գնելն էլ բանը, այդ դանակով խփում է, այս երակն է կտրում, ես զարկերակը, այդ ժամանակ երեխան ասում է բանա, այդ ասում է փսխեց, այս գնելը, տեսեք ասենք, եթե իրանք ասում են տենց չի, այդ ամեն մանրամասը ոչ չեն պատմի, ասում է գնելը, ասում է ադյալը գցեք վրեն, թո տեղերի մեջ հետ տա, նոր այդ բանը, երեխեն ասում անդելի, որ Հայկազը սկսեց դիմադրություն ցույց տալ, այդքանից հետո ասում է արդեն մենք նրա խրխրոցը լսեցինք, ասում է որ արդեն սկսել էին խեղդել, խեղդելուց հետո այդ նորայրը, Նորիկ Սահակյանը, դա ասում է, տանենք երրորդ հարկից գցենք բալկոնից, որ մտոմ ինքնասպան ա եղը, այս Վաչեն ասում է, չէ, չէ, Վաչեն չէ, գնելը, ասում է, տենց պալիտ կլնենք, որոշում են, ասում է, դե ուրեմն քողերը քանդեք այդ բուշլատների մեջից, այդ զինվորական, տանենք, ասում է, բան անենք, կախենք, բայց ասում է, գրություն ա պետք, որ մտոմ ինքն ա իրան կախել, էլի, Մովսեսը պատասխանում է, ես էսա այնպես կկեղծեմ, որ ոչ մեկ չի ջոգի, ու տետրի, Հայկազի տետրի մեջից թուղթա կտրում, ճղում, գրիշը վեկալում ու դուրս ա գա, ուզում են ըտե գրեն, ասում է լուսավորությունը շատ թույլ ա լինում, ասում ասես թե բան չերում, ասում են դե բան չերում, գնա ուրիշ սենյակ մտի, ասում ա գրի, երևի հենց այդ բիտովկա էլ գնում ա, ընդե բանը, գրում ա, որ ես քաշքշուկի համար ոչ մեկին չնեղադրեք, ես հոգնել եմ ես ամեն ինչից, ու այն մնացածը արդեն շորերն են հագցնում իրա, դուրս են հանում, ինչին եւ օրապահներն էլ են ընդ եղել, եւ օրապահներն էլ են տեսել ով է հանում իրանց, որովհետեւ Վաչեի Նադիրյան փաստաբանը ասում է, այդ 6-ն են եղել կամ ուշեշտը դնում է Կարեն Բաղրամյանի վրա, մտոմ թե Հայկազը միշտ հետը կոնֆլիկտ է ունեցել, ոչ, ընդ վկաներ կան, որ ասում է, այդ կոնֆլիկտներից հետո ասում է իրանք միշտ լավ հարաբերություններ ունեցել են, ուղղակի այդ պահը ասում է վիճվել են, հենց այդ ուտելու մոմենտով, էլի ասենք, որ փնթի ա ուտելու ցեղը, որտեղ ընդ երեխեք ուրիշ նկարագրում են, թե ինքը ոնց էր ուտում, ասենք իսկականից ահավոր ա եղել, դուք պատկերացրեք, այդ 5 ամիսը մի սեղանի շուրջ միշտ նստել են, կերել են եւ մի սենյակում քնել են, որ նկարագրում ա, որ նա երեսը չէր լվանում եւ չէր լողանում, ինչից ասում ա, որ վրից շատ հոտեր ու շատ տհաճ հոտեր գալի, եւ դա մի օր չի որ եղել, ասենք որ լավ, այս մի օրը թո տենց լինի, երկրորդ օր, եվ այդ ընդեմ Մովսեսը մտնում է եւ ասում է, տղեր շուտ արեք, Վարազդատը ներքևը մեզ է սպասում, այդ Վարազդատին էլ ընդ կանգնսրած են եղել, որ հերթապահը հենց որ գա իրանք ձեն հանի,
Ես ասում եմ վարազ դատնել է մասնակից եղել եւ ներքևը հենց կարող է վարազ դատնել իրան օգնելա որ գրկել է ներխուն տալն է որտեղ արդեն մահացած վիճակ է եղել իրամուտ